Եթե Հայաստանը չդարձնենք այս տարածաշրջանի ամենից կազմակերպած, ամենից մոդեռնիզացված ժամանակակից երկիրը, մենք Արցախի արդյունքը հաջողություն չենք ունենալ։ Հենց քո բանակցային դիրքերը, քո նկատմամբ հարգանքը, վերջը քեզ որպես պարտնյոր քո վրա նայելը կապված է, թե դու քեզանից ինչ ես ներկայացնում։ Կյանքում էլ այդպես։ Նույնիսկ ազնական հարաբերություններում, փողոցում, կոլեկտիվում, միշտ այդպես է։ Հիմա մենք ուզում ենք սենց թուլացած, սենց կզացած, ինչ-որ չոքած վիճակում, սենց բան ենք անում, նայում եք, ասում եք, մեզ չեք հարգում, չեք հարգում, չեք պիտի հարգեն քեզ։ Մի հատ հասկանանք, էլի պիտի քեզ հարգեն։ Հենց այդ հարգանքի վերադարձը, ազդեցության վերադարձի միակ ճանապարհը այս տարածաշրջանում ամենից զոր, զարգացած, հուսով որ ասում ենք ոչ թե միայն սենց տանկերի քանակով եւ այլն, այլ թեկուզ դա էլ է պետք։ Այս աշխարհում, այս տարածաշրջանում, այո, դա էլ է պետք։ Բայց առաջերդին քո մոդեռնիզացվածության աստիճանից դու ինչքանով ես էֆեկտիվ երկիր, ինչքանով ես արդյունավետ, ինչքանով ես կազմակերպված։ Օրինակ այն ժամանակ մեր մոտ Վրաստանից պատվիրակություններ էին գալիս ուսումնասիրելու, թե մենք ոնց ենք բարեփոխումներ իրականացրել գյուղատնտեսության ոլորտում, պետական համակարգի բարեփոխումներում, տարբեր-տարբեր ոլորտներում։ Համաշխարհային բանկը այստեղ սեմինարներ էր անում, տարբեր երկրներից բերում էր, թե ոնց ենք մեր կադաստրի համակարգը ներդրել եւ մի շարք այլ ուղղություններով։ Հիմա այդ ամենը ոնց որ ցնդեց, չկա։ Վիզներս ծառած ինչ որ միազգ են դարել։ Սենց էլ մի քիչ շարունակի ցեղ են դառնալու։ Դրա համար այն ինչ որ դուք ասում եք, դրա լուծումը, այո, տեսնում եմ, որ մենք մեր պոտենցիալով, մեր ժողովրդի որակով մենք դա կարող ենք անել։ Որտեւ այս տարածաշրջանում ոնց որ այդ առումով իսկապես հետաքրքիր ենք։ Եվ ես դա տեսնում եմ, ես վերջը 10 տարի նախագահ լինելով ես տեսնում եմ, որ ասենց բավական լուրջ ներուժ մենք ունենք նոր տեխնոլոգիաների ներդնումը Հայաստանում, համոզված եմ, շատ ավելի հեշտ է, շատ ավելի ասենց բան է, այսպես կոչված friendly միջավայր է ձևավորվելու, քան Ադրբեջանը։ Այս լիքը բաներ կա, որ մենք շատ ավելի հաջողված կարող ենք լինել, լիքը ուղղություններ կա տնտեսության մեջ, որ մենք շատ ավելի էֆեկտիվ, շատ ավելի հաջողված կարող ենք լինել, քան Ադրբեջանը։ Եվ պետք է անենք հիմա, եթե ուզում եք լավ ապրեք, փորձենք փոխել ամեն ինչ։